Բարիօր, եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես մարտի 1-ի գործի հետ կապված 3 նոր մանրամասների հայտ եկան նոր դերակատարներով, մասնարապես ըստ ՀԿՑ-ի ոստիկանության անօրինական գործողությունները եւ Հայաստանի զինված ուժերի հակասահմանադրական օգտագործումը թաքցնելու նպատակով մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ եւ նախագահի օգնական Գևոր Կոստանյանը, ինչպես նաեւ ոստիկանության պետի տեղակալ Գևորգ Մհերյանը դրդել են նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին պաշտոնական փաստաթղթեր կեղծելու միջոցով թաքցնել զինված ուժերի կողմից հրազենի ապօրինի գործադրման իրական հանգամանքները։ Նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը չի ընդունում մեղադրանքը, իսկ Գևոր Կոստանյանն առայժմ ներգրավված չէ որպես մեղադրյալ։ Մեղադրանքի մասով ընդունում եք թե ոչ։ Մեղադրանք, իսկ ես կապ կարայի ունենայի մարտի 1-ից, որ մեղադրանքն եմ ընդունում։ Չեք ընդունում։ Ես հատկապես առնչին ունեմ մարտի 1-ից, մեղադրանքը լով առաջադրելա, իրանք էլ կորոշեն ինչ անելու դա։ Իսկ ինչու են առաջադրել այդ դեպքում։ Ես չգիտեմ, այդ երևի իրանք կհարցնեք, որտեղ մնամեր հասնեն իսկում չեն առաջադրել։ Փաստաբան ունի պարոն Սարգսյան։ Չէ, առաջին փաստաբանի կարիք չեմ ուզում, հետո որ զգամ կասեմ։ Առաջին չեմ ուզում, ես պաշտպանելու կարիք չունեմ այս պահին։ Ալիք Սարգսյանը ոստիկանապետ է նշանակվել մարտյան իրադարձություններից հետո 2008-ի մայիսի 29-ին։ Ըստ մեղադրանքի 2008-ին մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչ Գևոր Կոստանյանը եւ նախագահի օգնական, իսկ 2008 թվականի հուլիսի 2-ից ոստիկանության պետի տեղակալ Գևորգ Մհերյանը չարաշահել են իրենց պաշտոնական լիազորությունները եւ նպատակ են ունեցել թաքցնել նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ սահմանադրական կարգի տապալման գործիքներն ու միջոցները եւ հանցագործության հետքերը։ Դրանք են 2008 թվականի մարտի 1-ին եւ 2-ին Երևանում ծավալվող իրադարձությունների ժամանակ ոստիկանության իրականացրած անօրինական գործողությունները եւ Հայաստանի զինված ուժերի հակասահմանադրական օգտագործումը։ Ըստ ՀԿՑ-ի այս պաշտոնյաները թաքցրել են զինված ուժերի ծառայողների կողմից հրազենի ապօրինի գործադրման իրական հանգամանքները եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում ու միջազգային այլ կառույցներում տեղի ունեցածը ներկայացրել են որպես իրավաչափ գործողություններ։ ՀԿՑ-ն մանրամասնում է Կոստանյանը եւ Մհերյանը մի խումբ բարձրաստիճան ոստիկանների, այդ թվում Ալիք Սարգսյանի եւ Մարտի 1-ի գործը ժամանակին քնող մամլի միջոցով պարտակել են առանձնապես ծանր հանցագործությունը, այսինքն իրենց հանձնարարություններով ու ցուցումներով պաշտոնատար անձանց դրդել են չարաշահել պաշտոնյական լիազորությունները, կատարել պաշտոնյական կեղծիքներ եւ կեղծելապացույցները։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, իրենց հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով Գևոր Կոստանյանը եւ Գևորգ Մհերյանը 2008 թվականի մայիսի 29-ից հուլիսի 2-ին կած ժամանակահատվածում այցելել են Հայաստանի ոստիկանության վարչական շենք եւ ոստիկանապետ Ալիք Սարգսյանի հանձնարարությամբ խորհրդակցություն անցկացրել։ Խորհրդակցությանը ներկայ են գտնվել Հայաստանի ոստիկանության բոլոր ծառայությունների պետերը, ովքեր առնչություն են ունեցել մարտի 1-ին եւ 2-ին Երևանում իրականացված արտաքին ծառայությանը։ Խորհրդակցության ընթացքում Գևորգ Կոստանյանն ու Գևորգ Մհերյանը մասնակիցներին են ներկայացրել աշխատանքային պլան, պարզաբանման ենթակա հարցեր վերնագրմամբ 25 կետից բաղկացած հարցաշար, որում տեղ գտած հարցերը վերաբերել են մարտի 1-ին եւ 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձություններին, ոստիկանության ծառայությունների կողմից իրականացած գործողություններին։ Գևորգ Կոստանյանն ու Գևորգ Մհերյանը խորհրդակցության մասնակիցներին ներկայացնելով այդ հարցաշարը պահանջել են հետին ամսաթվերով կազմել եւ պաշտոնական շրջանառության մեջ դնել մարտի 1-ին եւ 2-ին ոստիկանության կողմից կատարված գործողությունների իրավաչափությունը հիմնավորող փաստաթղթեր։ Խորհրդակցությունից հետո ոստիկանության պետ Ալիք Սարգսյանը եւ մի խումբ բարձրաստիճան ոստիկաններ սկսել են կատարել այդ հանձնարարությունները։ Դրանից հետո 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ ոստիկանության պետ Հայկ Հարությունյանը, ոստիկանության պետի տեղակալ Ալեքսանդր Աֆյանը, ինչպես նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ Հայկ Միլիտոնյանը, նրա տեղակալ Հովանես Թամամյանը եւ ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողներ հետին ամսաթվով ստորագրել են կեղծ տեղեկություններ եւ գրառումներ պարունակող պաշտոնական փաստաթղթեր։ Հետո այդ կեղծ տեղեկություններ պարունակող պաշտոնական փաստաթղթերը տրամադրվել են մարտի 1-ի դեպքերն ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովին, փորձագետների փաստահավաք խմբին, մարտի 1-ի վարույթն իրականացնող մարմնին։ Բացի այդ, ոստիկանության գործողությունների օրինական լինելու պատրանք ստեղծելու, այդ գործողությունները իբրև իրավաչափ ներկայացնելու նպատակով ոստիկանության մի խումբ ծառայողներ հետին ամսաթվով 2008 թվականի փետրվարի 29-ի թվագրմամբ կազմել, ստորագրել եւ շրջանառության մեջ են դրել ակնհայտ կեղծ իրականությունը չհամապատասխանող փաստաթղթեր այն մասին, իբրև ոստիկանության տարբեր ստորաբաժանումներում ստացվել են տեղեկություններ ազատության հրապարակում նստածույցի մասնակցող անձանց մոտ զենքի զինամթերքի պայթ
մարդուցիկ սարքերի առկայության մասին։ Բացի այդ, 2008 թվականի հուլիսի 2-ից հետո նախագահի օգնական Գևոր Կոստանյանը եւ ոստիկանության պետի տեղակալ Գևորգ Մեհերյանը մարտի 1-ին եւ 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զինված ուժերի ապօրինի մասնակցության պարտակումը կազմակերպելու համար ոստիկանության զորքերի շտաբի պետ Գեղան Պետրոսյանին հանձնարարություն են տվել զինված ուժերի ներգրավվածությունը հերքելու զրուցել ենթակաների հետ, հրահանգավորելով նրանց ապագայում քրեական գործով տալ այնպիսի ցուցմունքներ, որոնցով հնարավոր լինի հերքել զինված ուժերի ներգրավվածությունը հիշյալ դեպքերին։ Գեղան Պետրոսյանին նաև կարգադրել են սերտ համագործակցել քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանի հետ և կատարել նրա կողմից տրվող հանձնարարությունները։ Դրանից հետո Գեղան Պետրոսյանը հատուկ քնչական ծառայությունում հաճախակի հանդիպել է Վահագն Հարությունյանի հետ և նրանից ստացել հանձնարարություններ։ Արդյունքում քրեական գործով 2008 թվականի մարտի 5-ի որոշմամբ նշանակված դատաձգաբանական փորձաքննության կատարման ընթացքում Վահագն Հարությունյանը և քնչական խմբի քնիչ Արմեն Հակոբյանը հատուկ քնչական ծառայություն են հրավիրել Գեղան Պետրոսյանին և հայտնել, որ զինված ուժերի մասնակցության ու նրանց կողմից հրազենի ապօրինի գործադրման իրական հանգամանքները թաքցնելու նպատակով անհրաժեշտ է դեպքի վայրի տարբեր տեղամասերի զննությամբ հայտնաբերված տարբեր տեսակի հրազեններից կրակված իրեղեն ապացույց հանդիսացող շուրջ 1000 պարկուչները փոխարինել ոստիկանության զորքերի սպառազինության մեջ մտնող նույն տրամաչափի այլ հրազեններից կրակված պարկուչներով։ Հատուկ քնչական ծառայությունը հայտնում է, որ մինչև 2011 թվականը շարունակելով զբաղեցնել ոստիկանապետի պաշտոնը, Ալեք Սարգսյանը պաշտոնյական դիրքն օգտագործելով ծառայության շահերին հակառակ խեղաթյուրել է կատարված ցանցագործությունների բացահայտման համար նշանակություն ունեցող հանգամանքները, իր ապօրինի գործողություններով ապահովել է, որ Ռոբերտ Քոչարյանի կողմից սահմանադրական կարգի տապալման իրական հանգամանքների մասին տվյալներ ձեռք չբերվեն, դրա հետևանքով խախտվել է արդարադատության մարմինների նորմալ գործունեությունը։ Այս գործողություններով ըստ հատուկ քնչական ծառայության Սարգսյանը հեղինակազրկել է ոստիկանությունը խոչընդոտներ ստեղծել մարդկանց սպանությունների հանգամանքները բացահայտելու համար։ Հատուկ քնչական ծառայության ծավալուն հաղորդագրությունում հիշատակված փոխոստիկանապետ Գևորգ Մհերյանը սպանվել է 2009 թվականին։ Գևոր Կոստանյանը 2008-ից մինչև 2018-ի հեղափոխությունը բարձր պաշտոններ է զբաղեցրել, այդ թվում գլխավոր դատախազի ու զինդատախազի։ 2017-ին պատգամավոր է ընտրվել հանրապետականի ցուցակով։ Քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը 1 տարի առաջ մարտի 1-ի գործով մեղադրյալ է ներգրավվել ապացույցների կեղծման համար և հետախուզվում է։ Ոստիկանության զորքերի շտաբի նախկին պետ Գեղան Պետրոսյանն էլ մարտի 1-ի գործով մեղադրվում է սպանության համար։ Գործով առանցքային վկահամարվող նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանն օրերս նախնական վարկածով ինքնասպանություն է գործել։ Քնչական կոմիտեն 3 տեղեկացրեց, թե բավարար ապացույցներ են ձեռք բերվել պաշտոնական նախկին նախարար Վիգեն Սարգսյանին պաշտոնական լիազորություններն անցնելու դեպքով որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Մասնարարպես ըստ կոմիտեի խախտումներ են հայտնաբերվել զինծառայողներին բնակարանների հատկացման գործընթացում։ Վիգեն Սարգսյանին առայժմ մեղադրանք չի առաջադրվել, վերջինս ով այս պահին գտնվում է արտերկրում ուսման նպատակով Facebook-յան իր էջում քննադատել է քնչական կոմիտեին, գրելով, որ նախ իրեն տեղյակ չեն պահել որպես մեղադրյալ ներգրավելու որոշ ման մասին և դիրքորոշում հայտնելու հնարավորություն չի տրվել։ Ձեռնարկում են ակնհայտ քաղաքական նպատակներ հետապնդող քայլեր, գրել է պաշտպանության նախկին նախարարը։ Պաշտպանության նախկին նախարար նախորդ խորհրդարանական ընտրություններում հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորած Վիգեն Սարգսյանի իրավախախտ գործողությունների հետևանքով տարիներով բնակարանների սպասող հայաստանցի զինվորականները զրկվել են իրենց հասանելի կանշարժ գույքից, փոխարեն, ինչպես պնդում է փաստաբան Նորայր Նորիկյանը, ով քրեական այս գործում ներկայացնում է 8 տուժողների, բոլորն էլ գործող զինվորականներ, պաշտպանության նախկին նախարարի հրամանին ծանոթանալուց անզեն աչքով երևում է, որ Երևան քաղաքում բնակարան են ստացել մարդիկ, ովքեր երբևէ բնակարանի կարիք չեն ունեցել, ովքեր 5 օր Երևանում չեն բնակվել, ովքեր այդ բնակարանները ստացել են գործող կարգերին ակնհայտորեն չհամապատասխանելու պայմաններում։ Այս քրական գործի շրջանակներում միայն պաշտպանության նախկին նախարարին մեղադրյալ ներգրավելը ամբողջական չի, այս գործում լինելու են նաև այլ անձինք, որոնց առարկերին բնականաբար տրվելու է իրավական գնահատական։ Ես ուղղակի կարծում եմ, որ մենք մտնում ենք մի գործընթաց, որ իսկապես զինված ուժերում զինծառայողների տարիներ շարունակ բնակարանային պայմանների բարելավման գործընթացում տեղի կունենա Բեկում, և մարդիկ, ովքեր տարիներ շարունակ անօրինական հովանավորչության և տարբեր այլ ոչ իրավաչափ վարքագծի արդյունքում դեռևս շարունակում են սպասել իրենց բնակարաններին, գուցե եւ այս ամբողջ գործընթացի արդյունքում ուղղակի հնարավորություն կստեղծի, որպեսզի այդ մարդիկ ստանան իրենց բնակարանները։ Քնչական կոմիտեի 3 երեկոյան տարածած հաղորդագրության համաձայն
բավարար ապացույցներ են ձեռք բերվել պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանին պաշտոնեական լիազորություններն անցնելու դեպքով որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Քրեական գործով հիմնավորվել է, որ կառավարության 2007 թվականի որոշմամբ և պաշտպանության նախարարի 2013 թվականի հրամանով բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեցող զինծառայողներին բնակարան տրամադրելու հարցի քննարկման լիազորությունը վերապահված է եղել պաշտպանության նախարարության կենտրոնական բնակարանային հանձնաժողովին, սակայն Երևան քաղաքի Ասրացյան փողոցի 25 կոտորակ 6 շենքի թվով 71 բնակարաններից 29-ի հատկացումների վերաբերյալ որոշում է կայացրել պաշտպանության նախարարը, ինչի հետևանքով նշված շենքի մի շարք բնակարաններ հատկացվել են կառավարության որոշմամբ սահմանված կարգի խախտմամբ և էական վնաս է պատճառվել մշտական բնակ մակերեսի կարևոր զինծառայողների իրավունքներին, վերջիններիս և պետության օրինական շահերին։ Ազատությանն առայժմ չի հաջողվել արձագանք վերցնել Վիգեն Սարգսյանից։ Երկրի ներսում կա որոշակի դիմադրություն նախկին կորումպացված վերնախավի կողմից, որը փորձում է խոչընդոտել նոր կառավարության որդեգրած կոռուպցիայի դեմ զրո հանդուրժողականության քաղաքականությունը, երեք մակի ամբիոնից հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նաև անդրադարձավ Ղարաբաղյան խնդրին, կրկին շեշտելով հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ղարաբաղի և Ադրբեջանի ժողովրդների համար։ Սակայն ըստ Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի իշխանությունները մտադրություն չունեն լուծել այս հակամարտությունը։ Փոխարենը նրանք ցանկանում են հաղթել Ղարաբաղի ժողովրդին, նրանք չեն ցանկանում գնալ որևէ փողզիջման, նրանց նպատակը վրեժխնդրությունն է, Մակի ամբիոնից հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Ladies and gentlemen, the peaceful settlement of the Nagorno-Karabakh conflict is of crucial importance for the stability and security of our region. Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումն առանցքային նշանակություն ունի մեր տարածաշրջանի կայունության և անվտանգության համար։ Իմ պաշտոնավարման առաջին իսկ օրվանից ես քայլեր եմ ձեռնարկել հենց այս համատեքստում։ Այս նպատակով ես հանդես եկա հայտարարությամբ, որում ասվում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ժողովուրդների համար։ Հատկանշական է, որ ես առաջին հայ ղեկավարն եմ, ով նման դիրքորոշում հայտնեց հակամարտության կարգավորման վերաբերյալ։ Ինձ խստորեն քննադատեցին իմ երկրում լուծման այսպիսի բանաձևի համար, որը հավասարության նշան է դնում հակամարտության երեք կողմերի միջև։ Այդուամենայնիվ ես հավատում եմ, որ դա հակամարտության խաղաղ լուծման բանալին է, քանի որ այն ենթադրում է փողզիջման, փոխադարձ հարգանքի և հավասարակշռության հնարավորություն։ Եվ այս բանաձևը ներկայացրեցի ոչ միայն հանրությանը, այլև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո անցկացվող բանակցությունների շրջանակում։ Առաջ ընթանալու համար ես ակնկալում էի նման հայտարարություն նաև Ադրբեջանի։ Այնուամենայնիվ Ադրբեջանի բարձրագույն իշխանությունները մնացին իրենց դիրքորոշմանը, ձգտելով Ղարաբաղյան հիմնախնդրի այնպիսի լուծման, որն ընդունելի կլինի միայն Ադրբեջանի ժողովրդի համար։ Ինչ է դա նշանակում իրականում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի իշխանությունները մտադրություն չունեն լուծել այս հակամարտությունը։ Փոխարենը նրանք ցանկանում են հաղթել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, նրանք չեն ցանկանում գնալ որևէ փողզիջման, նրանց նպատակը վրեժխնդրությունն է 1990-ականներին և 2016 թվականին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ ագրեսիայի անհաջող փորձի համար։ Այդ իսկ պատճառով նրանք բորբոքում են հակահայկական տրամադրություններ իրենց ժողովրդի մեջ։ Այդ պատճառով նրանք հսկայական ռեսուրսներ են ծախսում սպառազինության վրա։ Այդ իսկ պատճառով հայատյացությունն արդեն դարձել է Ադրբեջանի պաշտոնական քաղաքականությունը։ Պաստորեն մեր հակառակորդները ցանկանում են հետ բերել Լեռնային Ղարաբաղի խորհրդային ժամանակների կարգավիճակը, բայց դա ապարդյուն ջանք է, քանի որ խորհրդային շրջանում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովուրդ հրճակել է իր անկախությունը և ինքնորոշում իրականացրել այնպես, ինչպես դա արեց Ադրբեջանը, դուրս գալով խորհրդային միության կազմից։ Ադրբեջանի այս դիրքորոշումը հավասարազոր է խորհրդային միության վերականգնման գաղափարին։ Ադրբեջանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ներկայացնում է որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային վեճ։ Մենք բնավ համաձայն չենք հակամարտության այդպիսի մեկնաբանության հետ։ Դա վեճ չէ Հայաստանի և Ադրբեջանի միջև, այս վեճը տարածքային պահանջների մասին չէ, խոսքը մարդկանց մասին է, տղամարդկանց, կանանց և իրենց հայրենիքում ապրելու նրանց իրավունքի մասին, այնպես ինչպես ապրել են իրենց նախնիները դարերի ընթացքում։ Ցավոք, Ադրբեջանի իշխանությունները չեն ցանկանում խոսել այդ մարդկանց հետ և բանակցել նրանց հետ, քանի որ նրանք ցանկանում են ունենալ տարածքներ, բայց ոչ ժողովուրդ, ավելի ճիշտ տարածքներ առանց ժողովրդի։ In fact, the Azerbaijani authorities want to bring back the Soviet time status
Միջազգային իրադարձություններին անդրադառնանք, Թրամփ Զելենսկի հայտնի հեռախոսազրույցի շուրջ ծագած սկանդալը նոր թափ է հավաքում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ստիպված հրապարակեց հեռախոսազրույցի սղագրությունը, որտեղ նա խոսում է մյուս տարի կայանալիք նախագահական ընտրություններում իր մրցակցի Ջո Բայդենի որդու Կիևում ծավալած գործնեությունը իրավապահ մարմինների միջոցով ստուգելու մասին։ Եթե կարողանայիք գլխավոր դատախազի հետ ինչ-որ բան ձեռնարկել, հրաշալի կլիներ, ըստ հեռախոսազրույցի սղագրության Զելենսկոյի զրույցում ասել է Թրամփը։ Սպիտակ տան պաշտոնական կայք հեջում 3-3-ոյան հրապարակվեց Միացյալ Նահանգների և Ուկրաինայի նախագահների հուլիսի 25-ի հեռախոսազրույցի սղագրությունը։ Սկանդալի տեղիք տված հեռախոսազրույցի պատճառով Կոնգրեսի ներկայացուցիչների պալատն ազդարարեց նախագահ Դոնալդ Թրամփի դեմ պաշտոնական հետաքննության մեկնարկը, որի հետևանքով իմպիչմենտի գործընթաց կարող է նախաձեռնվել։ Այս իրադարձությունների ֆոնին նախագահ Թրամփը խոստացավ հրապարակել ընդդիմադիր ճամբարում կասկածներ հարուցած զրույցը։ Սղագրությունը ըստ հրապարակված փաստաթղթի Թրամփը ուկրաինացի պաշտոնակից Վլադիմիր Զելենսկու հետ հեռախոսազրույցի ընթացքում առաջարկել է հետաքննել իր քաղաքական հակառակորդ Ջո Բայդենի գործողությունները։ Շատ խոսակցություններ են շրջանառվում Բայդենի որդու մասին, որ Բայդենը կասեցրել է հետաքննությունը և շատերն ավելին են ցանկանում իմանալ այդ մասին։ Զելենսկու հետ զրույցի ընթացքում ասել է Թրամփը և շարունակել, այնպես որ եթե կարողանայի գլխավոր դատախազի հետ ինչ-որ բան ձեռնարկել, հրաշալի կլիներ։ Ջո Բայդենը հիշեցնենք, Թրամփի հնարավոր մրցակիցն է 2020 թվականին սպասվող նախագահական ընտրություններում։ Նա լինելով փոխնախագահ Բարակ Օբամայի վարչակազմում պատասխանատու էր Ուկրաինայի հետ հարաբերությունների համար։ Թրամփի համոզման փոր պաշտոնի շնորհիվ Հանթեր Բայդենը բարձր պաշտոն է ստացել ուկրաինական Բուդիսմա գազային ընկերությունում։ Իսկ երբ Ուկրաինայի գլխավոր դատախազ Վիկտոր Շոկինը հակակոռուպցիոն հետաքննություն է սկսել Բուդիսմային նկատմամբ, Ջո Բայդենը հասել է նրա պաշտոնանկությանը։ Բայդենն ամենուր արձանում էր, որ ինքն է կասեցրել որդու նկատմամբ հետաքննությունը, այնպես որ եթե կարողանայիք դա ուսումնասիրել, ըստ հրապարակված սղագրության նաև ասել է Սպիտակ տան ղեկավարը։ Ի պատասխան Զելենսկին խոստանում է, որ Ուկրաինայում շուտով կնշանակվի նոր գլխավոր դատախազ մեջբերում, 100%-ով իմ մարդն է, իմ թեկնածուն, և նա կուսումնասիրի իրավիճակը, այդ թվում ձեր նշած ընկերության հետ կապված, մասնավորապես ասել է Վլադիմիր Զելենսկին։ Դեմոկրատները պնդում են, որ այդ զրույցի ընթացքում Թրամփը ճնշում է գործադրել Զելենսկու նկատմամբ, ինքը Ուկրաինայի նախագահ հերքում է այդ պնդումները, մեղադրանքները հերքում է նաև Թրամփը։ Այժմ Կոնգրեսի միանգամից 6 հանձնաժողովներ պետք է հետաքննեն Թրամփի գործողությունները, պարզելու արդյոք նա խախտել է օրենքը, գերազանցել իր լիազորությունները կամ օգտագործել պաշտոնական դիրքը։ Գաղտնազերծված սղագրության համաձայնի դեպ երկու առաջնորդներն այդ հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են նաև եվրոպացի առաջնորդներին։ Գերմանիայի կանցլերը խոսում է Ուկրաինայի մասին, սակայն ոչինչ չի անում, ասել է Թրամփը։ Զելենսկինի պատասխան համաձայնել է, նա նույնպես դժգոհել է, որ եվրոպացի առաջնորդները բավարար չափով չեն հետևում Ռուսաստանի դեմ պատժամիջոցների իրականացմանը և որ Միացյալ Նահանգները Ուկրաինայի համար շատ ավելին է անում, քան Եվրամիությունը։ Դուք միանգամայն իրավացի եք, իրավացի 100%-ով, նույնիսկ 1000%։ Ես խոսել եմ Մերկելի հետ, հանդիպել եմ նրա հետ, հանդիպել և խոսել եմ Մակրոնի հետ, ասել եմ նրանց, որ չեն անում այնքան, որքան հարկավոր է պատժամիջոցների համար, նաև ասել է Զելենսկին։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 12-ին, մինչ այդ ժամը։